Ես էլ ունեմ մի հատ տղա եւ ունեմ մի հատ աղջիկ, իմ տղաս առաջի ճաշատեսակ չի ուտում։ Որը մենք բոլորս գիտենք, ժողովուրդ ջան, որ դա խիստ անհրաժեշտ է մարդու օրգանիզմի, մարդու աղեստամոքսային տրակտի եւ մարսողության համակարգի համար։ Դրա համար դե գիտեք ինչ կա, այսօր մեր, այսպես ասած, երիտասարդությունը ավելի շատ նախընտրում է արաք սնունդի կերակուրը եւ առաջի ճաշատեսակը ավելի քիչ են նախընտրում։ Նորից եմ ասում, օրինակը բերեմ ինձ վրա, եթե իմ տղան պետք է առաջի ճաշատեսակ մեր տանը ուտի, ասես ասած ապուր պետք է ուտի, այդ օրը մի քիչ տրամադրության անկում պետք է ունենա։ Եվ մենք հորդորում ենք բոլորս մեր զինվորներին, որ առաջի ճաշատեսակը պարտադիր դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է։ Կան զինվորներ եւ շատ են ուտում, պատկերացեք, իսկ կան զինվորներ պրոստը, գիտեք ինչ կա, մենք շատ ա եղել, որ կոնկրետ ես ներկա եմ եղել, դաժե ներկա եմ եղել այն ժամանակ, երբ որ զորամասի ոչ հրամանատարը, որ չհամապատասխան պաշտոնատար անձին չեն իմացել, որ ես ընդամենը սնունդը հատկացնելու 5 րոպե առաջ հայտնվելու եմ ճաշարանում ու կոնկրետ փորձել եմ առաջի ճաշատեսակը։ Ինչ ասեմ, ես չեմ ասում, որ գիտեք ինչ կա, բոլոր զորամասերում 100% համայն ցուցանիշները ոչ մեկը ոչ մեկին չի զիջում, դուք լավ գիտեք, որ սննդի պատրաստման գործընթացը դա մի նենց ցիկլ է, որ երբ որ մի փոքր մենք մեր տանել փոքր բան թույլ տվեցին, կարող է համայն ցուցանիշները մի քիչ թուլանա։ Կոնկրետ շատ զորամասերում փորձել ենք առաջի ճաշատեսակ, ինքը շատ համեղ է, բայց երբ որ մոտիկանում ես, հարցնում ես, դե չեմ ուտում ես, չեմ սիրեմ, չեմ ուտում։ Չեն ասում, այս ֆրիբեր եք էջ։ Իհարկե ասում են։ Մենք պատկերացեք ռացիոնում չուզենալով, բայց մեր երեխաների ցանկությամբ կեչուպ ենք ավելացրել ռացիոնում։ Օրեկան 20 գրամ, ժողովուրդ ջան։ Բայց ամեն դեպքում առաջինը երևի բոլորիս համար առողջությունն ասեն ընդակարգում ապահովելը, նոր մնացածը, բայց որոշել ենք կեչուպ ավելացնենք եւ այս տարի նորամուծությունների մեջ նաեւ ավելացրել ենք լեչո, ինքը այսպես ասած որպես ախորժակ։